այս գործունեությունը նաև պետք է ընդգծել, որ իրականացվել է քայլերի արդյունքում։ Քայլերի արդյունքում առաջին հերթին մենք գնահատել ենք մեր ակադեմիական անձնակազմի եւ մասնավոր համայնքի գործընկերության արդյունքում առկա պոտենցիալը։ Արդյոք կարող ենք նման օրինակ կրթություն կազմակերպել, որտեղ կրթության կազմակերպելը բնավ ինքնանպատակ չէ։ Երկրորդը, փորձել ենք հասկանալ, թե ինչ կրթություն է պետք կազմակերպել բակալավրի կրթական ծրագրով 4 տարիներ շարունակ, որպեսզի տվյալ կրթական ծրագրով ուսանած շրջանավարտը պետք ունենա այնպիսի կոմպիտենցիաներ, որը կբավարարի հենց մասնավոր ոլորտին, եւ այդ քննարկումների արդյունքում մենք հասկացանք, որ նաեւ կարող ենք պոլիտեխնիկական համալսարանում իրականացնել պիլոտային ծրագիր, մասնավորապես կրթական ծրագրի ղեկավարումը իրականացնել նաեւ մասնավոր ոլորտի ներկայացուցիչ կողմից, ով իր գործունեության ողջ ընթացքում առնչվում է այն ներդրությունների հետ, որոնք որ անհրաժեշտ են, որ շրջանավարտները եւ տվյալ մասնագիտության կրողները ունենան։ Եվ մենք հայտարարում ենք ոչ միայն blockchain, web3 տեխնոլոգիաների կրթական ծրագիրը իրականացնելու մասին պոլիտեխնիկում, այլ նաեւ հայտարարում ենք, որ կրթական ծրագրի ղեկավարումը իրականացվելու է մեր մասնավոր համայնքի ներկայացուցիչ, մասնավորապես պոլիտեխնիկական համալսարանի շրջանավարտ, Web3 հիմնադրամի համահիմնադիր եւ ոլորտի առաջատար մասնագետ Արտյոմ Հարությունյանի կողմից եւ պոլիտեխնիկական համալսարանի ակադեմիական անձնակազմի կողմից, լիահույս լինելով, որ այս գործընկերությունը ինստիտուցիոնալ տրամաբանությամբ, կրթության կազմակերպման տրամաբանությամբ կպատրաստի լավագույն կադրերը մասնագիտական աշխատաշուկայի համար, նաեւ բնական կապը բուհ աշխատաշուկա, բուհ մասնագիտական համայնք, եւ ըստ էության 3 հիմնական բաղադրիչերից է բաղկացած կրթական գործընթացը լինելու՝ բուն բնագիտական առարկաներ, ընդհանուր ինժեներական առարկաներ եւ բուն մասնագիտական առարկաներ, ինչպես նաեւ խորացված անգլերենի ուսուցում, որը հնարավորություն կտա մեր մասնագիտական համայնքին տվյալ կրթական ծրագրով սովորող ուսանողներին շատ ավելի ավագ կուրսերում հնարավորություն ունենալ հետազոտությամբ եւ անգլալեզու գրականությունից օգտվելու, դրանով պատրաստվելու ապագայում նոր քայլեր իրականացնելու համար, որտեւ նպատակը ոչ միայն սահմանափակվելն է բակալավրի կրթական ծրագրով, այլ շահունակել մագիստրատուրա եւ հետազոտողի կրթական ծրագրով։ Միջալյոց պետք է նաեւ ընդգծեմ, որ կրթական ծրագրի ղեկավարը նաեւ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանում այդ ուղությամբ իրականացնելու է արդյունաբերական ասպիրանտական ծրագիր, որը նպաստելու է հենց կրթական ծրագրի արդյունավետ կազմակերպմանը։ Այ իմ խոսքում երևի այսքանով ես ավարտեմ, խոսքը փոխանցեմ պարոն նախարձես կարևորության մասին։ Ընդգծենք, որ ըստ կարգի պետք է այսօրվանից մեկնարկած լինել գործերի ընդունելությունը։ Նախ բակալավրի այս ծրագրի հետ կապված պետք է ասեմ, որ ակնկալում եմ, որ ուսանողների պակաս չի լինի, եւ այս համագործակցությունը եւ այս ծրագիրը, որ համատեղ արվել է, ըստ էության երրակողմ անվանենք, չէ՞, ճիշտ կլինի, եթե այդպես անվանենք։ Ինչ որ իմաստով, երբ ես իմ խոսքում նշում եմ, որ հաջողության պատմությունը իրականում նաեւ հենց բովանդակային առումով գալիս է ապացուցելու այն թեզը, որ այս ուղղություններով մենք իսկապես ունենք մեծ պահանջարկ, եւ ես կարծում եմ, որ բակալավրի այս ծրագիրը, այսինքն ակադեմիական ծրագրերի նորանոր ծրագրերի ներդրումը նոր հնարավորություններ են ստեղծում ուսանողական համայնքի համար, եւ ես օգտվելով առիթից ուղակի կոչ կանեմ դիմորդներին ակտիվորեն օգտվել այս հնարավորությունից, որովհետեւ իսկապես, եթե չեմ սխալվում, առաջին անգամ, հա, որ մենք գնում ենք դեպի ակադեմիական ճանապարով կրթական ծառայություններ առաջարկելու, բայց ես կուզեմ առհասարակ ընդհանուր կրթության մասին խոսել, կրթության դերի, կրթության առաքելության մասին խոսել, հենց նաև այն ռազմավարական ուղղություններով, որոնց մասին արդեն նշվեց մեր խոսքում, որովհետև բուհ մասնավոր հատված համագործակցությունը ըստ էության չլինելով ակադեմիական կրթական ծրագիր, այնուամենայնիվ հանդիսանում է համընդհանուր կրթության կամ հարատև ցկյանս կրթության շրջանակներում կարևորագույն փորձառություն։ Սա գալիս է ցույց տալու, որ իրականում երբեք
Ես իրականում շատ եմ ուրախանում, երբ տեսնում եմ, որ այդ օրինակ ծրագրերից նաև հավաք սերնդի մեր ներկայացուցիչներն են օգտվում, սա նշանակում է, որ երբ չկա տարիքային սահմանափակում ինքնազարգացման սեփական մասնագիտական կապիտալի մեջ ներդրում կատարելու առումով, եւ իսկապես սա ոգևորող է, սա իրականում նշանակում է, որ ծրագիրը, գաղափարը, որ դրված է եղել ծրագրի հիմքում, իբն է հաջողված է եղել, որովհետև այդ տավախությունը իրականում եղել է։ Ի վերջո այն ուղղությունները, որոնք ընտրված են եղել, բլոքչեյն, արհեստական բանականություն, առաջին հայացքից ավելի շատ պետք է գրավեն երիտասարդությանը, բայց ես այսօր ոգևորված եմ իրականում, սա ցկյանս կրթության մասով, այսինքն պետությունը պարտավոր է ստեղծել այնպիսի մեխանիզմներ, դնել այնպիսի մեխանիզմներ, որ տարատեսակ մեթոդներով հնարավորություններ ստեղծի հասարակության տարբեր թիրախային խմբերի, շերտերի, անկախ սեռից, տարիքից, նախասիրություններից օգտվել կրթական այդ ծառայություններից եւ հնարավորություններից։ Բայց սրան զուգահեռ չմոռանանք նաեւ ակադեմիական լուծումների մասին, եւ այստեղ իսկապես մենք շատ ոգևորված ենք։ Ես, ինչպես եւ ռեկտորը պարոն Վարդանյանը նշեց, վստահ եմ, որ մեկամյա, չորսամյա ծրագիր, հետո մագիստրոսական նախատեսվում է, հա՞։ Հաջորդ փուլով նախատեսվում է։ Դա էլ արդեն կախված կլինի բարձրագույն կրթության մասին օրենքում հնարավոր ըստ ժամկետների, հա։ Բոլոր դեպքում առնվազն 4 տարի անց, ուրեմն կարձանագրենք այս ծրագրի հաջողությունը, եւ ես անկեղծորեն պետք է ասեմ, որ շատ դրական եմ տրամադրված, եւ անգամ ակադեմիական կրթության մասով եւ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը եւ վստահաբար կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունը իրենց ներդրումը, մասնակցությունը կունենան այստեղ, բայց առաջնորդությունը արդեն բուհի տիրույթում է, բուհական մասնագիտական ներուժի տիրույթում է, այն դասախոսների առաջնորդության տիրույթում է, որոնք որ պետք է այդ կրթական ծառայությունները մատուցեն, փոխանցեն ուսանողներին։ Ես նորից գալով համագործակցության ձևաչափին պետք է ասեմ, որ ընդհանրապես միմյանց հետ, մեկ-մեկու հետ համագործակցելու մշակույթը մենք ինչ որ առումով այսպիսի ծրագրերով ենք ներդնում, ստեղծում, որովհետև միշտ չէ իրականում, երբ մի քանի հայկական իրականության մասին եմ խոսում, որ մի քանի կողմեր կարողանում են այսպես սինխրոն ու ներդաշնակ միմյանց հետ աշխատել։ Սա հատկապես երբեմն նաև խոսքը գնում է պետական կառույցների մասին, որտեղ բյուրոկրատական տարատեսակ դժվարություններով պայմանավորված մարտահրավերներ են լինում, բայց սա իսկապես լավ օրինակ է, կառավարություն, բուհական հատված եւ մասնավոր սեկտոր, իդեմս մեր նախարարության պոլիտեխնիկի եւ Web3 հիմնադրամի, ես նաեւ հույս ունեմ, որ սրանով մենք կոգևորենք նաեւ մյուս բոլոր մեր գործընկերներին ստեղծել այսպիսի միջավայր, մտնոլորտ, որտեղ կարելի է համատեղել ջանքերը, որովհետեւ միայնակ որևէ քաղաքականություն մշակող կամ իրականացնող մարմին այսպիսի ծրագիր այս արդյունավետությամբ իրականացնել չի կարող, եւ ճիշտ նույնությամբ մասնավոր հատվածը առանց պետական աջակցության, առնվազն պետության կողմից բովանդակությունը ընկալելու, հասկանալու եւ ավելին աջակցելու կունենա դժվարություններ։ Սա եւս մեկ առիթ է իրականում ոգևորվելու, և ես հույս ունեմ, որ այս համագործակցությունը, անկախ նրանից մասնավոր հատվածից ապագայում ովքեր ներգրաված կլինեն, առնվազն նախարարություն բու համագործակցության այս ավանդույթները ոչ միայն կպահպանենք, այլև նոր ջանքեր կդնենք և կզարգացնենք։ Ես իսկապես շնորհավորում եմ համալսարանին, բայց նախ եւ առաջ այն ուսանողներին, որոնք այս բացառիկ հնարավորություն ստանալու են բակալավրի ծրագրով անցնելու պոլիտեխնիկում։ Ես հույս ունեմ, որ այս ծրագրից կամ սրան զուգահեռ մենք նաև կդիտարկենք մյուս կարևորագույն ուղղություններով եւս, լինի բակալավր, լինի մագիստրոսական ծրագրով, ակադեմիական ճանապարհով գնալու, եւ այդտեղ իմացեք, որ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը ձեր կլինի հենարանը, կլինի ձեր աջակիցը, առնվազն մենք շատ կարևորը, որ նույն
միմյանց հասկանալի լեզվով ենք խոսում։ Մեր առաքելություններն են իրար շատ նման և փոխլերացնող։ Եվ այստեղ այդ հարմոնիան ամենակարևորն է նախ եւ առաջ։ Շնորհավորում եմ բոլորիս, սիրելի ուսանողներ, եթե կան դիմորդներ այստեղ այս սրահում շատ ավելի լավ, եթե ոչ, մեզ կդիտեն եթերով եւ հույս ունեմ, որ այսօրվա միջոցառումը լավ առիթ է նրանց կոչով հանդես գալու, իսկապես թող որ բաց թողնեն հնարավորությունը եւ անցնեն այս ծրագրով։ Web3 եւ blockchain տեխնոլոգիաները թեև շատ նոր են, երիտասարդ են, բայց արդեն իսկ կարելի է արձանագրել, որ իրանք անխուսափելի ապագան են։ Ու այդ անխուսափելի ապագան բնականաբար բոլոր առաջատար երկրները փորձել են սանձել, ոնց որ արհեստական բանականությունն ա, քվանտային համակարգիչներն են, այդպես էլ Web3 տեխնոլոգիաները։ Բնականաբար աշխարհի առաջատար համալսարաններում կան առանձին կուրսեր, առանձին սերտիֆիկատներ, ոնց որ ենթադրենք ֆինանսներ եւ կրիպտոարժույթներ, կամ մաթեմատիկա եւ բլոքչեյն, բայց sense բան որ խորացված հենց մասնագիտական Web3 blockchain մասնագետ դառնա, բակալավրիատ ելնել, դա առաջի անգամն է։ Ու դա այն բանի արդյունքն է, որ իրականում շատ առաջատար միջազգային մասնագետներ այս ոլորտում, այս ոլորտը բացահայտողները, ստեղծողները, շատերը նաև տոկոսային հարաբերությամբ Հայաստանից են կամ ծագումով հայ են։ Այդ առաջին կետն է, որ մեզ թույլ տվեց անել։ Երկրորդ կետը իդեմս պարոն Վարդանյանին, Պոլիտեխնիկում, որ շատ արագ ընկալեց, հասկացավ, որ պետք է այսի անել ու կարանք առաջատար լինենք, ու երրորդը ԿԳՄՍ-ը եւ ԲՏԱ նախարարությունները, որ այդ բյուրոկրատական քաշքշուկների միջով շատ չանցկացրին, շատ արագ պատասխանեցին հարցումներին։ Չէ, գոհենք, շատ լավ է։ Այդ ամեն ինչի արդյունքում ստացվեց նենց, որ մենք իրոքից կարողացանք, հա, կարողացանք առաջ ընկնենք այն մնացած ինստիտուտներից, ասենք MIT-ից, Cambridge-ից, որոնք անխուսափելիորեն ունենալու են այս նույն մասնագիտությունը, ուղղակի մենք կարողացանք այս ամեն ինչի արդյունքում իրանցից առաջ անցնենք։ Ինչ ալնելու կուրսը, քանի որ նախորոք ասեմ դիմորդներին պարտադիր ուշադրություն դարձրեք իրան, նախ Web3 տեխնոլոգիաներում, ինչպես նաև արհեստական բանականությունում աշխատատեղերը բավականին շատ են ու աշխատավարձներն էլ միշտ մի քանի գլուխ բարձր։ Մեկ։ Երկրորդը, այս բաժինը, որ բացում ենք, ինքը իհարկե նույն ստանդարտներով է լինելու, ինչ որ Պոլիտեխնիկում, նույն մասնագիտական կրթությունն եք ստանալու, անգլերեն, մաթեմատիկա եւ այլն, բայց բացի դրանից հավելյալ շատ խիստ կերպով անցնելու է Web3 տեխնոլոգիաները ոլորտի մասնագետներով, ինչպես Հայաստանից, նենց էլ Հայաստանից դուրս, նենց մասնագետներով, որոնք արդեն մեծ հաջողություններ են գրանցել ու պատրաստ են իրանց փորձով կիսվել։ Նենց որ պարտադիր մի հատ ուսումնասիրեք ու իմ հորդորը դիմեք բաժին։ Արամ Ջիվանյան, ես զբաղվում եմ կրիպտոգրաֆիայով, դասավանդել եմ առաջին ընթացիկ կուրսում ու հանդիսանում եմ Ֆիրոն գերության համահիմնադիր, որը կրիպտոարժույթ է, այսինքն Web3 շուկայի հետարքի խաղացող։ Կրթական ծրագրի հետ։ Այո, ունեցել եմ որպես մասնակետ։ Որքանով է կարևոր այս կրթական ծրագրի ներդրումը Հայաստանում։ Կարծում եմ շատ գեղեցիկ օրինակ է, պրոակտիվ քայլի, երբ կրթական համակարգը կարողանում է ժամանակից մի քիչ առաջ ընկած ներդնել մի ծրագիր մի շուկայի համար, որը բավական արագ տեմպով է աճում ու շատ ավելի մեծ է լինելու ապագայում, հա, այսինքն այս կրթական ծրագիրը ոչ թե այս պահի պահանջարկն է շատ մեծ, այլ վաղվա պահանջարկն է շատ մեծ լինելու, այսինքն սա գեղեցիկ օրինակ է, թե ինչպես ենք մենք մի քայլ առաջ ընկած ոչ թե փորձում հետևից հասնել։ Ու երկրորդ մի հատ հետաքրքիր կոմպոնենտ ունի այս ծրագիրը, Web3-ի հիմքում ընկած մաթեմատիկայի օրինակ միջոց, որ կոչվում է կրիպտոգրաֆիա, որի կիրառությունները իրականում շատ ավելին են, քան միայն Web3-ը։ Մասնագետների պատրաստման բուհ մասնավոր հատված համագործակցություն ծրագիրը, որն իրականացվել է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության կողմից, տվյալ պարագայում Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի եւ Web3 հիմնադրամի հետ համատեղ ջանքերով ըստ էության հաջողությամբ է ավարտվել,
մասնավորապես արհեստական բանականության եւ blockchain տեխնոլոգիաների ուսուցման համատեքստում այսօր ստեղության մենք ամփոփում ենք այդ ծրագրի արդյունքները արհեստական բանականության մասով 150 շրջանավարտ ունենք եւ առնվազն պատրաստվել են 150 հոգի մասնագետներ իսկ blockchain-ի մասով 100 մասնագետ Սա պետություն բուհ մասնավոր երակոմ համագործակցության կամ ձևաչափի լավագույն դրսևորումներից մեկն է, ըստ էության հաջողության պատմություն է այս ձևաչափում, մենք ոչ միայն արհեստական բանականության բլոկչեյնի, այլ մեզ համար պետության համար կարևորագույն ստրատեգիական ուղղություններով եւս ներդրումներ կատարում ենք կրթական գործընթացներում, որովհետև համարում ենք, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը պետք է առաջնորդությունը ստանձնի մասնավոր հատվածի հետ համատեղ երկրում ունենալու թե տեղական եւ թե միջազգային շուկաների պահանջը բավարարող մասնագետների, մասնագիտական կադրերի բազա, որոնք պետք է անմիջապես արդեն կրթական գործընթացներից հետո կրթությունը կրթական ծրագրերի միջով անցնելուց հետո նաեւ մուտք գործեն աշխատաշուկա վերոնշյալ կարևորագույն առաջնահերթություն հանդիսացող ուղղություններով։ Սա է ըստ էության ծրագրի էությունը, մենք բացի այդ նաև գտնում ենք, որ ինչպես ոչ ֆորմալ կրթական գործընթացներով նաև շատ կարևոր են ակադեմիական կրթական ծրագրերը եւ այս համատեքստում նաև կարևորում ենք blockchain-ի եւ web3-ի նաև բակալավրիատի ծրագիրը պոլիտեխնիկական համալսարանում, որ մեկնարկելու է սեպտեմբերից, սա նաև կարևորագույն ուղերձ է առհասարակ տեխնոլոգիական համայնքին, որ մենք նաև միջթիվս թե ինժեներական կրթության, թե արհեստական բանականության կրթության եւ մի շարք այլ կրթական ծրագրերին, որոնք իրականացում են պետական ծրագրերով, մենք նաև խրախուսում ենք բուհական հաստատություններում նաև ակադեմիական կրթական ծրագրերի ներդրումը այս երկու ուղությունները մեզ համար հավասարապես կարևոր են եւ խրախուսելի։ Կրթական ծրագիրը որքան է տևել, ինչ ինֆորմացիա կա։ 2022-ին է մեկնարկել։ 22-ին։ Այո։ Ովքեր սերտիֆիկատ ստացան։ Մասնագետներ, ոլորտի մասնագետների պատրաստման միտված ծրագիր էր։ Ըստ անկախ տարիքային սերային որևէ սահմանափակում չի եղել։ Տեսեք, ընդհանուր սահմանված է 60 տեղ անվճար եւ վճարովի, ընդունելությունը իրականացվելու է այս տարվա սեպտեմբերից ուսանելու համար, գործերի ընդունելությունը արդեն իսկ մեկնարկված է դիմորտ EM կայքի միջոցով, ինչպես այլ կրթական ծրագրեր, այնպես էլ այս կրթական ծրագրերը կարող են ուսանողները գրանցվել եւ հայտագրվել։ Ընդունելության համար պետք է հանձնել մաթեմատիկա պարտադիր, ֆիզիկա կամ անգլեն առարկաներից միասնական ընդունելության քննություն, իսկ եթե արդեն մեր դիմորդները հաջողությամբ հունվար ամսին այդ առարկաներից քննությունները հանձնել են, միայն մնում է հայտագրվել եւ ներկայացնել համապատասխան միավորները եւ մրցութային կարգով, ինչպես այլ կրթական ծրագրերը, այնպես էլ այս կրթական ծրագիրն է իրականացվելու։ Կրթական ծրագիրը ինքն իրանով մեր համալսանի ակադեմիական կրթական գործունեության մեջ բնույթով որոշակի տարբերություն է, տարբերությունը նրանում է կայանում, որ կրթական ծրագիրը ունենալու է հենց առանձին ղեկավար, մասնավոր ոլորտից, ինչի մասին արդեն խոսեցինք Արտյոմ Հարությունյան, եւ Արտյոմի Հարությունյան ուսերին դրված ելնելու այն պատասխանատվությունը, որը ենթադրում է կրթական ծրագրի արդյունավետ կազմակերպումը, ակադեմիական կադրերի ներգրավման, ուսուցման ընթացքի գնահատման, ուսանողների կողմից համապատասխան հարցումների արդյունքների ուսումնասիրության, մասնավոր աշխատաշուկա կապի, նպատակային պրակտիկաների կազմակերպման եւ, ինչպես ասաց ծրագրի ղեկավարը, Web3 տեխնոլոգիաների ուղղությամբ խորացված ուսուցման ապահովման տեսակետից, եւ մենք կարծում ենք, որ այս պիլոտային ծրագիրը, որը դրվել է նաեւ թե ծրագրի տեսակետից եւ թե ծրագրի ղեկավարման տեսակետից, ունենալու է հաջողություն եւ շատ կրթական ծրագրերի ուղղությամբ մենք այս նորարարությունը կիրականացնենք, որը
որովհետև նաև մեր նպատակն է կրթական ծրագրի ղեկավարումը ակադեմիական աշխատաշուկայում անվանակոչել կրթության եւ գիտության վարչարություն եւ առանձին այդ վարչարության համար մենք նախատեսում ենք մրցունակ աշխատավարձ, որովհետեւ նաև կարողանանք խրախուսել մասնավոր ոլորտի ներկայացուցիչների ներգրավումը ակադեմիական գործընթացներում եւ պետք է մենք գանք այն մտածողության, որ կրթության ու գիտության կազմակերպումը դա առանձին վարչարության կարողությունների եւ համապատասխան գիտելիքների առկայության պարագայում միայն կարող է լինել, իսկ նման կադրերի ներգրավումը առանց մրցունակ աշխատավարձի եւ ֆինանսների ապահովման կարծում եմ անհնար է եւ դա չի կարող լինել ինստիտուցիոնալ, եւ սա այս ծրագրական ծրագրի նոր կազմակերպման տրամաբանությունը նաեւ ստեղծում է մեր համար հնարավորություն կարողանանք արդյունավետ կրթական բարեփոխումներ իրականացնել, ոչ թե միոչ միայն կրթական նոր ծրագրի առկայության պարագայում, այլ նաեւ երիտասարդ կադրերի ներգրավման։ Եւ մեր ամբողջ առաքելությունը ուղղված է լինելու նրա, որ մենք կարողանանք այս պիլոտային ծրագրի իրականացման արդյունքում նաև էլ ավելի էականորեն բարձրացնենք ակադեմիական անձնակազմի աշխատավարձները եւ քայլ առ քայլ կարողանանք այնպիսի աշխատավարձներ սահմանել, որոնք որ ուղղակիորեն մրցունակ կլինեն մասնագիտական աշխատանքի տեսակետից աշխատաշուկայում իրականացնող անձի աշխատավարձի նկատմամբ համատած։ Կուրսը ստանդարտ սկսվում է պոլիտեխնիկի բակալավրիատի պես, անհրաժեշտ առարկաները անգլերեն, հայոց լեզու եւ այլն կրթությունը ստանում են, որը դասավանդում են պոլիտեխնիկի նույն դասախոսները։ Հետո անցնում են ծրագրավորում ավելի խորը, որտեղ որպեսի web 3 blockchain ծրագրավորող դառնաս, նախ պետքա դառնաս ծրագրավորում, կրիպտոգրաֆիա եւ այլն, որը երիտասարդ մասնագետներ են ներգրավելու այստեղ Հայաստանում բարձրակարգ, որպեսի ֆունդամենտալ բազան լինի շատ բարձր։ Ու դրանից հետո web 3 ավելի խորացված առարկաները կարդալու են ոլորտի միջազգային մասնագետները, նախապատվությունը տրվելու է իհարկե հայազգի մասնագետներին, որոնցից շատ-շատ են աշխարհում, բայց ինչու՞ չէ նաև շատ այլ երկրներից գալու են հրավիրված մասնագետներ, որ առանձին դասեր կարդան եւ իրենց փորձով կիսվեն։ Ասացիք առաջին աշխատանք, հա՞, ոչ մի երկրում, ոչ մի բուհում նման կրթական ծրագրեր չկա։ Տեսեք, բոլոր առաջատար բուհերում աշխարհի, MIT-ն լինի, լինի Սինգապուրում, Ամերիկայում, կապ չունի, կան առանձին կուրսեր կամ սերտիֆիկատներ, այսինքն մասնակիցը դառնում է, ենթադրենք, ֆինանսական մասնագետ եւ կրիպտոարժույթների մասնագետ, կամ դառնում է կրիպտոգրաֆ եւ բլոկչեյն տեխնոլոգիաների կողմից։ Բակալավրիատ որպես այդպեսին ու հենց web 3 բլոկչեյն մասնագիտություն ոչ միտեղ չկա, բնականաբար կառաջանան մոտակա ժամանակներում, բայց այդ հարցով, քանի որ բոլոր կողմերը արագ արձագանքեցին, Հայաստանում նախարարությունները, պոլիտեխնիկը եւ համայնքը, մենք կարողացանք առաջ ընկնել եւ իրոքից առաջին անգամ աշխարհում լինել առաջատար։